Սորանի այգում մի քանի օր անց մեղրն ու հատապտուղները կլինեն օրվա հերոսները։ Մի ամբողջ փառատոնի ընթացքում կցուցադրվեն ու կվաճառվեն ոչ միայն տեղական արտադրության մեղրն ու հատապտուղները, այլև դրանցով պատրաստված ամենատարբեր ազգային կերակուրները։ Փառատոնը իրականում միայն գործիք է լինելու տավուշցիներին, ցույց տալու համար, որ իրենք կարող են ներկայանալի լինել, ինչպես նաև դրսի ներդրողներին ապացուցելու, որ այստեղ ներդրումների համար մեծ ներուժ կա։ Վերջին տարիներին Տավուշը եւ հատկապես Շամշադինի տարածաշրջանը ավելի շատ հիշատակվում է, երբ որ գյուղերը ռմբակոծվում են կամ գնդակոծվում են, հա, երբ որ կրակահերթեր են լինում գյուղերի վրա։ Այս նախաձեռնության նպատակը այն է, որպեսզի առաջին ցույց տանք, որ այնուամենայնիվ այդ տարածաշրջանը բավականին հարուստ եւ ֆիզիկական եւ հոգեվոր ներուժ ունի։ Այս ծրագրով փորձ է արվելու Շամշադինը զարգացնել միանգամից մի քանի ուղություններով, իսկ առաջին հերթին զարգացումը պետք է ներքին ակտիվություն առաջացնի։ Զարգացման առաջին ուղությունը մեղվաբուծությունն է։ Արդյունք ստանալու համար այստեղ բոլոր հնարավորությունները կան։ Ինչպես գիտեք, դա հանրապետության ամենամեծ անտառային գոտիներից է, մեծ ծավալի կուսական անտառ կա, որտեղ կարող է արտադրվել մեծ քանակությամբ մաքուր, օրգանապես մաքուր մեղր, եւ սա հետաքրքիր տնտեսական նիշա կարող է լինել տարածաշրջանի զարգացման համար։ Գյուղատնտեսական մթերքների, մրգերի ու բանջարեղենների վերամշակումը հաջորդ ուղությունն է։ Զարգացման ներուժը նաեւ տարածաշրջանի գեղեցիկ բնությունը, այստեղից ուղություններ են բացվում տուրիստական ենթակառուցվածքը զարգացնելու համար։ Փառատոնով փորձ է արվելու նաեւ վերհանել ու ներկայացնել տեղական արվեստների եւ արհեստների հարուստ ավանդույթները։ Այս փառատոնը լինելու է շարունակական, բայց մեր նպատակն այն է, որ վերջ ի վերջո այն մարդիկ, ովքեր ապրում են Շամշադինում, իրենք շարունակեն այդ ծրագիրը, մենք իրենց սովորեցնում ենք, որ իրենք շարունակեն։ Փառատոնի այցելուների համար մտածված է ամեն ինչ, նույնիսկ Սորանի այգիներ տանող ճանապարհը քաղաքում կմատնանշվի սլաքներով։ Այս տարի փառատոնն ակնկալում է ընդունել 3000-ից 4000 այցելուների, թեև կազմակերպիչները վստահեցնում են, եթե 10000 մարդ էլ այցելի, իրենք արդեն պատրաստ են։ Աննա Գրիգորյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։